Հարգելի գործընկերներ, կարող է թվալ, որ մեր այս փնտրտուքը ընդդիմության ժամանակավրեպ է, բայց իրականում ես կարծում սա շատ կարևոր թեմա է։ Տեսեք, այս գումարման ազգային ժողովի մեկնարկից ի վեր ցանկացած թեմայով նախագծի քննարկման ժամանակ, որը չի վերաբերել պաշտպանությանը կամ անվտանգությանը, մեր ընդդիմադիր գործընկերները, որոնք դեռ կային, որոնք դեռ այս շենքի շրջանակներում գոյություն ունեին, ասում էին, ժամանակ եք գտել այս թեման քննարկելու, ժամանակ եք գտել այս նախագիծը քննարկելու։ Եվ հիմա, եւ հետո նրանք գնացին, հետո չեկան, բայց հիմա, այսօր մենք հենց նոր քննարկեցինք պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը, եւ զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, երկու կարևորագույն նախագիծ։ Մեր ընդդիմադիր գործընկերները հիմա փողոցում չեն, այստեղ չեն։ Երբ իրենց հարցնում են, վերադառնալու եք արդյոք ազգային ժողով, նրանք ասում են, մենք վերադառնալու ենք մեր օրակարգով։ Լավ, ո՞րն է իրենց օրակարգը։ Եթե իրենց օրակարգը փողոցում չի, այստեղ չի, պաշտպանությունը չի, զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքը չի, բա ո՞րն է իրենց օրակարգը։ Ես կարծում եմ, իրենց օրակարգի մասին պատկերացում կարելի է կազմել վերջին օրերի իրենց հանրային ակտիվությամբ, իսկ իրենց հանրային ակտիվությունը վերջին օրերին հիշեցնում է, սահմանափակվել է հետևյալով. հրաժարականներ իրենց պաշտոններից այստեղ, մի քանի հոգու դեպքում էլ մանդատների վայր դնում։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, կարծում եմ կարող ենք եզրակացնել, որ այս օրերին ընդդիմության միակ օրակարգը ազգային ժողովից գլխիկոր փախնելն է։ Շնորհակալություն։